ՄԱԿ-ի Պարենի և գյուղատնտեսության կազմակերպության և ՀՀ շրջակա միջավայրի նախարարության կողմից Կանաչ կլիմայի հիմնադրամի ֆինանսավորմամբ իրականացվող Հայաստանում անտառների դիմակայության բարձրացում, մեղմացման միջոցառումների շնորհիվ հարմարեցման և գյուղական վայրերում կանաչ տարածությունների ընդլայնման միջոցով ծրագրի շրջանակներում ՊԳԿ-ն նոր տրակտորներ տրամադրեց Հայանտառ ՊՈԱԿ-ին՝ կոճղաշիվային ծագման անտառների կառավարման նպատակով։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորին այստեղ գալու համար։ Մենք այսօր կազմակերպում ենք այս տրակտորների փոխանցման արարողությունը։ Մենք բազմաթիվ այլ կարևոր գործողություններ ենք իրականացնում։ Այս մեկը փոքր-ինչ փոքր է, բայց իր նշանակությամբ բավականին մեծ է, և սա այն կարևոր աշխատանքներից է, որը տարվում է անտառտնտեսության զարգացման համար։ Մեր արարողակարգի հիմնական այստեղ գործիքը հանդիսանում են այս տրակտորները, որոնք փոխանցվելու են Հայանտառին։ Եվ ես ուրախությամբ ուզում եմ նշել, որ անտառտնտեսության հիմնական գործերը կատարող առաջին շարքերում գտնվող մեր դերակատարները շարունակաբար ստանում են նորանոր գործիքներ, և մենք հույս ունենք, որ այդ հիմնական դերակատարները կկարողանան զբաղվել անտառտնտեսության շարունակական և մշտական պահպանությամբ։ Նշված տրակտորների առկայությունը Հայանտառ ՊՈԱԿ-ին տալիս է հնարավորություն 450 հեկտար անտառ վերականգնման ծրագիրը հաջողությամբ իրականացնելու։ Հայաստանյան անտառները ունեն բավականին լայնածավալ աշխատանքներ իրականացնելու կարիք։ Մենք անցած տարի պիլոտային ծրագրով իրականացրեցինք նման աշխատանք Սյունիքի և Լոռու անտառներում։ ՄԱԿ-ի Պարենի և գյուղատնտեսության կազմակերպության կողմից ստացված փայտանյութը մահացնող սարքերի փորձարկում արվեց նաև։ Փորձը ցույց տվեց, որ Հայանտառ ՊՈԱԿ-ում առկա տրակտորների հզորությունը չէր բավականացնում նշված աշխատանքը, և այսօրվա միջոցառումը, որը որ փոխանցումն է խորհրդանշում նշված տրակտորների, մեզ տալիս է մեծ հույս, որ մենք այդ աշխատանքները կանենք բավականին արդյունավետ։ Փայտանյութը մանրացվում է, հասանելի է դարձնում ինչպես անտառի հարակից տարածքներում բնակիչների կողմից փայտանյութի օգտագործումը, ինչը ունի նաև շատ մեծ սոցիալական բաղադրիչ իր մեջ, այնպես էլ մենք արդյունքում ստանում ենք առողջ, ֆունկցիոնալ առումով լավ անտառներ։ Թվով երկու տրակտորները ձեռք են բերվել Ավստրիական զարգացման գործակալության ֆինանսական աջակցությամբ։ Տեխնիկայի տրամադրումը էլ ավելի կբարելավի Հայանտառ ՊՈԱԿ-ի անձնակազմի կարողությունները հատատեղերի հատկացման և շահագործման հարցում և կնպաստի ավելի կարճ ժամկետներում ավելի լավ արդյունքների հասնելուն։ Մեր հիմնական ուղղություններից մեկը նաև բնական ռեսուրսների պահպանումն է։ Ուրախ ենք աջակցել այս ծրագրի իրականացմանը և քանի որ մենք բոլորս գիտենք տեխնիկական վերազինման կարիքները, նոր տեխնոլոգիաները, նոր սարքավորումները, նոր գիտելիքը, որի կարիքը էլի մենք բոլորս տեսնում ենք, նաև այս տրակտորները մենք կարծում ենք, որ կարևոր ներդրում են ոլորտի զարգացման և ծրագրի իրականացման հաջողության մեջ։